20 տարեկանում գործարարություն մեկնարկած գործարարները ավելի մեծ հավանականությամբ հաջողում են, քան 30-ից հետո։ Ինչքան հասունանում ես, այնքան քո որոշումները կախված են լինում անցյալի փորձառության եւ ներկայի իրավիճակի վրա։ 35-40 տարեկանում շատ դժվար է պատկերացնել, որ դու կարող ես մի քանի ամսով զրկվել քո եկամտից։ Մենք բաց ենք թողել մի հատ ահռելի կտոր եւ գործարարության մասին չենք խոսում մարդկանց հետ 15 տարեկանից։ Ներկայանալու հմտություն, խոսելու, թիմային դերակատար լինելու, հաղորդակցման, բանակցելու։ Մենք չափից ուշ ենք սկսում մտածել գործարարության մասին։ Ծրագրեր, աջակցություն, չգիտեմ, տարբեր թե կրթական ծրագրեր, թե ֆինանսավորման հնարավորություններ։ Կեսը խոսում են հյուրատուն բացելու մասին, կեսը խոսում են ինչ-որ հացի արտադրության մասին, կեսը խոսում են ինչ-որ մեղվապահություն եւ ու վերջ։ Ցանկացած հասարակությունում գոյություն ունեն հնարավորություններ։ Մասնակցել տարբեր կոնֆերանսների, ֆորումների, գալ շփվել, տարբեր փոդքասթերի մասնակցել, հա, գաղափարներ ստեղծել, կիսվել իր գաղափարներով ընկերների մեջ։ 30-ից հետո խաղը արդեն մի քիչ փոխվելու է։